Բարի Կիրակի ժողովուրդ ջան, Արատի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի է գնում Կիրակների պատարագին մասնակցելու համար, ու այսպես Արցախի մասին մտորումներով, մեր ժողովրդի հետ կապված խնդիրներով, ու անկարծ տեսնում են նորից եւ այվականներ, որ կանգնած են փողոցում իրենց պիղծ եւ առազգակործան առաքելություն իրականացնում։ Պիտի հիմա փորձենք հասկանալ, այն ինչ որ իրանք անում են, ինչքանով է տեղավորվում այսօրվա իրավիճակում մեր ազգային խնդիրների, մեր պրոբլեմների շարքում։ Ես ձեզ նկարում եմ, որտեղ դուք հանրային տեղում ինչ-որ գործողություն եք անում, քո իրավունքը կդիմես դատարան։ Դուք ով եք, ինչ գործուն եք ստեղ։ Ձեր քարոզած ադրբեջանցիները ձեզ համար բարեկամներ են, թե թշնամիներ, այսօր որ այսքան արցախցիների վտարանդի դարձեցին, ցեղասպանեցին, հիմա էլ եք կարծում, որ ադրբեջանցին ձեզ բարեկամ է։ Այս րանք են ազգիրական թշնամիներն ու դավաճաներ, ժողովուրդ ջան, ծանոթացեք։ Դուք արնետների պես խորտակվող նավից փախչողներ եք։ Դուք արնետներ եք, որ այս ազգը ներսից քայքայել եք։ Այս տեսակտեն է, ժողովուրդ ջան, որ մեր ազգը, մեր սրբությունը ոտնահարելու գնով ադրբեջանցիներին կեղծ բարեկամներ, չգիտեմ, իրանց կեղծ քրիստոնեական արժեքներով մեր ազգը ապականողներն են սրանք։ Ամենտեղ որտեղ կտեսնեք, մոտեցեք սրանց ու վռնդեք մեր հայրենիքից, մեր սրբազան երկրից։ Աստված ձեզ օրհնի, բարի խաղ Կիրակի բոլորիս։ Դու ինձ հարգելու փոխարեն քո հայրենիքը հարգի, մեր սրբությունները հարգի, նպատակը ձեզ պատրելն է, ձեր իրական դեմքը ցույց տալ, նայեք ում գնա մեքենայի։ Իրավունք ես ձեզ բռնի չեմ նկարում, դու հանրային հայրում ես, դու ես իրավունք ունես, դու քեզ բռնի չեմ նկարում։